I'm a weed smoker, girl broke up, fucked up in the head, they call me the Joker. Me and you are trying to find, there is no dope boss. Այժմ ձեզ ենք ներկայացնում մի փոքրիկ տեսանյութ, որը կարծում եմ յուրաքանչյուրի հոգում հաճելի պահեր կարտնասնի։ Այս իրադարձությունը ինչու չէ նաև կարող է հպարտության առիթ լինել բոլորիս համար։ Վերջերս Սոչիից Հայաստան էին ժամանել երկու մոտոցիկլիստուհիներ։ Ինչպես պարզվեց այցելության ընթացքում, նրանց նպատակը մեր հիասքանչ երկրին ինչ-որ չափով ցանոթանալն էր, քանի որ տարբեր սոցցանցերում զբոսաշրջիկների կողմից երբեմն կարծիքներ են հնչում, թե Հայաստանը իրենից ոչինչ չի ներկայացնում, ավելին հորդորում են ժամանակ չկորցնել մեր երկիր այցելելու համար։ Սակայն Տատյանային և Սվետլանային Հայաստանում դիմավորեց Հայաստանի ազգային ավտոմոտոֆեդերացիայի մոտոսպորտի զարգացման գծով փոխնախագահ Հրանտ Սարգսիսովը, ով, ինչպես գիտեք, մոտոկրոսի հայաստանյան և միջազգային մրցույթների բազմակի մրցանակակիր է։ Նրա ուղեկցությամբ մոտոցիկլիստուհիները կարճատև էքսկուրս ունեցան մայրաքաղաքում։ Այնուհետև մոտոցիկլիստների փոքրիկ շարասյունը ուղղություն վերցրեց դեպի հյուսիս, իսկ թե ուր, կիմանաք քիչ հետո։ Այդ շարասյունը կարճատև կանգար է ունենում Կապուտաչյա Սևանալճում։ Պարզվում է, Սոչիում մեծ համբավ է վայելում Իջևանի գինու կոնյակի գործարանի արտադրանքը։ Եվ մեր հերոսուհիները որոշել են այցելել գործարան, ավելի մոտիկից ծանոթանալու արտադրական պրոցեսին և ձևավորված ավանդույթներին։ Բարի
Գործարանի աշխատակիցները նրանց ներկայացրեցին գործարանի ստեղծման պատմությունը, արտադրատեսակները, հյուրերը այցելեցին գինու և կոնյակի պահոցներ և կարծում եմ շատ մեծ տպավորություն ստացան։ Արդյոք մնաս Ես արագացի տակ մի լճակ Let's escape and hide in Samos avak Սիրահարված եմ վույաման Դե ինչ, այցելել կոնյակի գործարան և չհամտեսել հայկական ավանդական կոնյակը անհնար է։ Մեր հյուրերը հնարավորություն են ստանում համտեսել կոնյակը անմիջապես գործարանի ներսում։ Շնորհակալություն ենք հայտնում Հայաստանի ազգային ավտոմոտոֆեդերացիային այսպիսի հետաքրքիր հանդիպում կազմակերպելու համար։ Հուսով եմ այսպիսի միջոցառումները կփարատեն թյուր կարծիքը Հայաստանի ու հայ ժողովրդի մասին։ Я Светлана Ивановская, мы приехали из Сочи, Новороссийска. Давно слышали про ваш винно-коньячный завод Иджеван и решили приехать на экскурсию, посмотреть, попробовать. Мы приехали на мотоциклах, нас очень хорошо встретили, показали город, показали ближайшие районы, экскурсионные объекты и привезли сюда. Меня зовут Татьяна. Мы мотопутешественницы с России. Приехали в вашу страну посмотреть, попутешествовать. Очень понравилась природа, шикарная страна, красивейший город мира Ереван. Особо хочется отметить радушие и гостеприимство армянского народа. Нас встретили армянские мотоциклисты с армянской автомотофедерацией. Мы посмотрели озеро Сиван, мы посмотрели Ереван. Мы приехали на коньячно-винный завод Иджеван. В Армении очень понравилось. Хорошие дороги, приятные люди, отличная шикарная природа, безумно вкусная еда, колоритная. Կհանդիպենք հաջորդ շաբաթ նույն ժամին, նույն վայրում։ Իսկ բաց թողած հաղորդումները կարող եք գտնել 3w.autodrive.am-ում։ Միացեք մեզ նաև Facebook-ում, փնտրելով Autodrive Edge-ը։ Առողջ եղեք։